պատկերացրեք այսպիսի մի իրավիճակ, որ Հայաստանից ինչ-որ մի երկչախումբ համերգներով մեկնել է Ամերիկայի Միացյալ Նահանգներ, բայց մենակատարին մերժել են Ամերիկայի Միացյալ Նահանգների դեսպանատանը։ Գնացինք։ Ինչպես տեղյակ եք, մեր մենակատարին մերժել են Ամերիկայի Միացյալ Նահանգների դեսպանատանը։ Ո՞նց։ Տենց։ Ու հիմա մենք պիտի մի բան անենք, որ փորձանք ես համերգի տակից դուրս գանք։ Ես առաջարկում եմ մի հատ մեր երկերը առանց մենակատարի փորձենք, մի գուցե մարդ ես, էլի, մի բան ստացվում է, եղավ։ Օքեյ։ Գնացինք, առաջի երգը։ Չան գապամա, համով ուտո գապամա, էի չան գապամա, մեր մեջը գապամա։ Եկան, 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 չէ։ Ես չի լինի հաստատ, այս շատ աչք ծակում առանց մենակատարի։ Լավ, հլը միատ մյուսն էլ լսենք, մյուսն էլ լսենք, մյուսը, խնդրում եմ։ Չէ, սենց չի լինի հաստատ, ուրեմն սենց, ես սենց մի բան եմ մտածել, ուրեմն մի հատ երկչի հետ եմ պայմանավորել, բայց ինքը արտասահմանցի է, հայերեն ընդհանրապես չի գիտի, մենակ արտասահմաներեն է երգում։ Պահո։ Կլինի, որովհետև դուք պրոֆեսիոնալներ եք, ես ձեր վրա չեմ կասկածում, ուրիշ տարբերակ չունենք, հենա ինքն էլ եկավ։ Հելո, ախպեր, հազար հելո, ախպեր ջան։ How you doing? So, are you ready, guys? So, I'm ready, yeah. Մի վախեցեք, շորն ասենց, ահա։ So, I'm ready, yeah. Ահա։ Սյո, տղերք, ժամանակ չեն կորցնում, ասում ենք առաջ, գնացինք։ Okay, are you ready? Let's go. Ինչ։ Տղերք, ինչ կապունի, ինչ, գնացինք առաջ, ժամանակ չունենք ընդհանրապես։ Let's go. Ինչ։ Լավ էլի, տղերք։ Նույն տեմպով անցնում ենք առաջ, thank you my brother, next song please. Next song, let's go. Ինչ։ Տղերք, լավ էլ ինչ կապ ունի, ինչ, անցեք առաջ։
It's okay. I wanna scream and shout and let it all out. And scream and shout and let it out. We sing, oh, we are, we are, we are. You are now, now rocking with Will I Am and Britney Patrol Fonzie Mega. Sensational, sensational, Mary, my girl, check on it. Thank you very much. Shout out, my track. New tempo, Guinness in Karachi. Next song, let's go. Each. Clarinet, EP, peach. Gerak. Shout out, my. Let's go. Thank you, man. Thank you. Thank you. Okay, the next song, it's a great, yeah, it's a great song. Okay, come on. And I hope life teach you cry. And I hope you have only dreamer. And I wish you Michael Jackson-ի հետ են երգել. Ափսոս, my English is very poor. Ախպեր ջան, թե չես քեզ ամեն ինչ կասե։ Կամ արդ որ անգլերեն գիտի, մի հատ ասեք էլի որ մենք Michael Jackson-ի հետ երգել ենք։ And Miss Michael Jackson տանցիվալ։ So you sang with Michael Jackson? Ta ta. Հիմա լսի։ Մենք հիմա մի ասում ենք ու դու լիսեն, աղբեր ջան, երկողին լիսեն ապե, դու մենակ լիսեն, գնաց։ Սնու Ղարաբաղցին։ Բա դու գիտես ո՞նց է տենց առաջ գնացել։ So it's the last song, guys. It's the last song. The last song is a party song. So are you ready for a party? Oh my god, it's gonna be a party. When it's gonna be, man? I won't hang out with you. I always wanted to hang out with you. Can we do it tonight, bro? Oh my god, can we do it tonight, bro? Just answer, bro. Each? Clarinet, peach.
Gerard. Party song. The երկիքը party song-ը պարում են բոլորը. Okay, the party song, let's go. Thank you.